որ շնում է բոլորին, հայկական նախագիծը եւ հայկական համալսարանը այնպես միջավայր է, որ անկախ շնորհակալական խոսքեր ասելն ապրիլիս մեծ պատիվ է, ես կլինեմ դիմոկրատի կարճ։ Հայկական համալսարանը իբրև ցանկի մեջ այն եզակի ուսումնական հաստատություններից է, որտեղ կարելի է ստանալ ազգային բնություն։ Հայկական համալսարանը սովորելու ընթացքում մենք ձեռբերեցինք տեսական եւ իրավական այնպիսի դիտելիքներ, որոնց սինթեզը արդյունքում ունեցանք համատարքային դիտելիքների նոր պաշար։ Հնարավորություն ունեցանք լսել տարբեր ոլորտներում Հայաստանի եւ արտերկրից ժամանակ զբաղվող մասնագետներին, կարողացանք ճանաչել մեր տարածաշրջանը, հասկանալ նրա բանաժները եւ ըստ դրան սահմանել մեր առաջնահերթությունները։ Հայկական համալսարանում մենք ծանոթացանք այն ապրի միտումների եւ դրանց չափանիշների հետ, որոնք կան մեր երկրում։ Սովորեցինք տարանջատել չակերտավոր բարդ միտումները լավ միտումներից։ Հասկանում ենք գործոնները, որոնք ազդում են դրանց զարգացման վրա եւ ինչ կարելի անել կախված դրանից։ Սովորեցինք հուսալել մանիպուլյացիաներից եւ լինել մեծագրագետ։ Շատ կարեւոր է նաեւ նշել, որ հայկական համալսարանը բոլորիս համար հանդիսացավ մի արտակ, որտեղ գաղափարակից մարդի կարողացան իրեն ճանաչել, ընկերանալ, միասին սովորել ու աշխատել եւ պայքարել։ Ես վստահ եմ, որ բոլորս հայկական համալսարանում ստացած դիտելիքները ծառայեցնում են կամ արդեն ծառայեցնում են ի վարորդություն հավերժական Հայաստանը։ Մենք հասցրեցինք ունենալ նաև արտադրասարանային դասընթացներ, որոնց արդյունքում ևս մեկ անգամ բացահայտեցինք Հայաստանը, նրա մշակույթը եկեղեցին, նրա արժանապատիվ զավակներին։ Արտադրասարանային դասընթացները համակրտեցին եւ ավելի հետերմացրեցին կոլեկտիվը, եւ հենց այդ դասընթացների շնորհիվ մենք դարձանք ոչ միայն գաղափարի, այլ նաեւ արդեն ճանապարհի ընկերներ։ Օկտոբերով խոսում են նաև հնարավորությունից չեմ կարող չարաստասնել ինձ համար ամենակարևոր գաղափարներից մեկը, որից մոտ վերաշխորվեց հայկական համալսարանում։ Խոսքը կարևորագույն մասին է, որն այստեղ իրականացվում է դիտելիքի տարածման ձևով։ Այսօր արդեն իրենով այդ դիտելիքի գրողները կարծում են, որ մենք նույնպես պետք է դառնանք դրանք տարածողները, որոնք մեր շրջապատում և դրանց միջոցով զարգացնենք պետականական մտածողությունը Հայաստանում, Արցախում և Սյունիքում։ Սովորելով հայկական համալսարանում մենք դարձանք հավերժական Հայաստանի գաղափարի գրողները և լինելով դիտակի ցերեկասաններ, որոնք ստացել են որակյալ հնդկություն, մենք արդեն պարտավորված ենք արժանին մատուցել Հայաստանին, Արցախին և մեր այն հայրենակիցներին, որոնք ունեն մեր բարեկեցի կարիքը։ Եվ վերջում խոսքը ուզում եմ ավարտել պարոն Եղվակյանի նման հասարակշռչից միացած մեջ բերելով Ուկասի ապրանից, նրան շատ է դրված, նրանից շատ է վարանջ լինում, ավելի շատ է վստահված նրանց